Ժորժան, դեմը տանք Իտալիա։ Հա, դե ցուցանակի մոտ չկարացանք նկարվենք, այն Եվրոսայզի, որտեղ շատ անհարմար տեղ էր դրած, բայց ամենայնպես էսա։ Նոր ենք մտել Իտալիա, նայեք, ես գեղեցիկ տեսարաններով էն էլ ծովը միջ երկրական։ Ինչով է բնորոշում միանգամից Իտալիա, որ հենց մտնում ես, ուրեմ բազմաթիվ թունելներ կան, մեկը մեկին հաջորդող, շատ մոտիկ-մոտիկ, որովհետև դե Իտալիան պատկերացնում եք, ինքը սենց լանդշաֆտը տենց քարային, և որ ուղիղ ճանապարհ ստանան, իտալացիք հետը բան են արել, ուրեմ թունելներով, այսենց կտրտե ուղիղ ճանապարհ են ստացել, ինչ ասեմ, նայեք էսա, էսի հերթական թունելը մտանք, ահա, միգուցե կարճ-կարճ թունելները, երկարներ էլ կան, բայց այսենց թունելներով միացրել են իրար, էսա ճիշտ է, միա դուք տեսարանը նայեք ուղղի, սենց գեղեցիկ, հա, հերթական թունելը, նայեք, ու դե ինչպես միշտ բոլոր ամբողջ Եվրոպայում թունելները միակողմանի արած, այդ անվտանգության նկատառումներով, սա էլ հաջորդ թունելը։ Ահա։ Դե կամուրջներ են բազմաթիվ սարկած, նայեք, այսա, կամուրջի վրայով ենք հիմա գնում, ինքը որովհետև այսենց ձորեր են խորը, ինչ ասեմ, մարդիկ քաղաքին ծախսեն արել, շատ հետաքրքիր ուղիղ ճանապարհ են սարքե։ Հենա, հերթա, նայեք, դե այսենց կամուրջ է, հա, այսենց, նայեք, ձորի վրայով ենք անցնում, ու հերթական թունելը, խնդրեմ, հա, մտանք հերթական թունելը, 399 մետր, հենա, երկարությունը գրած է։ Այսա մի հատ հերթական կամուրջ, նայեք, այսենց երկար բավականին բարձր կամուրջն են, այսա մի հատ ճիշտ եմ չգիտեմ բարձրությունը կերևա կամերայով թե չէ, ահա, հերթական կամուրջից հետո թունել է գալու, այսա, սա մի քիչ, ահա, խնդրեմ, բազմաթիվ թունելներ, հա, սա մեկը մեկի վրա, այսենց քիպ թունելներ, դե լավ Ժորժան, կլինեն կապի մեջ, մի թեթև խնդիր առաջացավ, ուրեմ Մոնակո չհասած, ուրեմ այդ գազի ռեդուկտորի շլանգը տրակեց, դե իմ ուժերով մի քիչ շատ անհարմար տեղ, դե գազավիկներն էլ ինչ մի քիչ անշնոր տեղ էին դրել, ինչ ասեմ, այդ երկրորդ հարցը, դե ինչպես միշտ հայավարի, սենց մի թեթև սկզբնամասից այդ շլանգի կտրեցի, թարմացրեցի, դրել եմ տեղը, գալիս ենք դեպի Երևան, տեսնենք միջև ուր մեզ կհասնի, չնայած կաշխատեմ վերանորոգել մի հատ նոր շլանգ, որ լինի, կփոխեմ, դե լավ Ժորժան, էս էլ հերթական թունելներ, մենք էլ Իտալիայում ենք, լավ, ես մի երկու թունելներ նկարեմ, որ պատկերացնեք ինչ հետաքրքիր այսենց թունելներով պատած երկիրա Իտալիան։ Ա, նայեք, հերթական կամուրջը, հա, նայեք, միջ երկական ծովի ափով գնում ենք, հենց Մոնտե Կարլոն դուրս ես գալի, մի քանի կիլոմետր եսկո, մի 10-եր, 7-եր, 8-եր, մի անգամից սկսվեց Իտալիան, դե լավ առայժմ Ժորժան։